Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք, ես լավ եմ և իհարկե ինչպես միշտ նույնը ձեզ եմ ցանկանում, հուսամ, որ դուք նույնպես լավ եք և սկսեմ իմ հերթական վլոգս։ Մեր նկարահանումների հաջորդ օրն է արդեն, երկրորդ օրը, որի հիման վրա շատ հոգնած եմ, ձայնս բավականին հոգնած տեսք ունի, բայց դե իմ սիրելի սպիտակամորթ, գեղեցիկ, ճերմակ, չգիտեմ ինչ ձևերով ներկայացնեմ հրաշք փիսիկս, իմ տրամադրությունը բացում ամի հատ տեսեք ոնց է թին գտվել։ Մի խոսքով նորից գնում եմ աշխատանքի, տեսնենք ինչպես կընթանա մեր օրը։ Տեղին ինչ ա եղել, որ պրոբկա չես կարում թե անցնես։ Дорогие мои, второй день нашей съемки։ Երկու օր արդեն սյոմկաների մեջ ենք։ Այսօր երկրորդ օրն է, բայց դեռ չենք ավարտել ոչ մի բան։ Տեսնենք ամեն ինչ ինչպես կընթանա, ոնց կլինի, հույս ունենանք լավ կլինի։ Ինչպես տեսնում եք, իմ կաբինետում եմ եւ պետք է այստեղ փոփոխություններ կատարվեն։ Ինչ սիրելիներս, ավարտվեց մեր նկարահանումները, մենք արդեն այսօր բավականին մեծ աշխատանք ենք կատարել։ Շատ, ինչպես ասում են, ծանր պայմաններում հաճախորդներ ենք ընդունել, մի խոսքով ամեն ինչ շատ լավ ավարտվեց, հույս ունենանք, որ լավ կարծիք կկազմեն մեր մասին եւ նկարահանումները լավ արդյունքներ կտան։ Չեմ կարող բոլոր գաղտնիքները բացել, ժամանակը կգա, կարիք կլինի, կասեմ որտեղ եւ երբ եւ ինչպես նայեք մեզ։ Ջան, նոր նայեք լուսաբաց արդեն, նոր վերջացրել ենք, ժամ քանիսն է սյուս։ 3:20. У меня машина открывается, как всегда. Спасибо, там он усилия разборнело тех чунен. Садись. Стипать ключом бацать. Все. Աջա։ Սիրելիներս, տուն եմ մտել առանց շշուկի, առանց աղմուկի, մտել տեղս ու պարկել քունս էլ չի տանում, բայց յուրաքանչյուր նկարահանումից հետո լինում է ինտերվյու, որը վերցնում է յուրաքանչյուր աշխատողից, այդպես երկար է ուղղակի մեր նկարահանումները, այստեղ արդեն լուսաբաց է, լույսը բացվել է, հույս ունեինք, որ մի կամ երկու օր պետք է ընդմիջում լինի նկարահանումներից, այդպես էլ եղավ, բայց հաջորդ օրը աղջիկներս հանգեցին, տեղ հրավիրեցին, պարզվեց, որ առիթ ունեինք, որը չէին նշել աղջիկները, չեմ ուզում առիթը ասեմ, բայց այդպես Լիլիթը մեզ բոլորիս հրավիրել էր հանգստյան օր հայտարարենք ու գնանք հանգստանալու։ Իհարկե մի մեշոկ տեղ խմեցի ինչպես միշտ, որովհետև ճնշումը շատ բարձր էր, վատ էի հոգնածությունից, անքնությունից ու եկանք հասանք քաղաք Վիդնոյե։ После вчерашней самотохи сейчас идем отдыхать, Жовобурчан. Ваша Нелечка пропала с экранов. Скоро вернусь, все расскажу. Калорик, калошенька сиру. Այսքան իջաշկես ես չգիտեմ ուր ենք գնում, բայց որ այսօր Անդրեվա գալու է սա, ահա որ այդ հաստատ է երևում։ Սիրդիկ Այ պաչկան, նալա։ Ой, так честно есть. Ну, боюсь, интересно, макносная рисовать меня кицерем. Спасибо, если хотим. Спасибо. Сирунас, у нас все хорошо? У нас всегда все хорошо. Не переживаем ни о чем? Нет. Все, будем дружить. А, дружить? Теперь ты моя тетя, аморку. Идем. Топим вверх.
Да, погода сегодня ужасно прям. Зато все было хорошо. Пойдем сейчас бассейн покажу. Ладно, мы тут, наверное... Ну, типа пляж под открытым небом. Но небо сегодня ужасно злая. Пойдемте, да. Тут просто город. Город видное. Сейчас покажу. Սիրելիներս, այսպիսով այս լողավազանը գտնվում է Վիդնո քաղաքում, կոչվում է Տերմի։ Ով հարցրել էր ում հետաքրքիր է, կարող եք ինտերնետով պոիսկ անել ու գտնել ամբողջ քարտեզը ինքը ցույց կտա։ Реально так. Классно. Смотрите, какой закат красивый. Сейчас я немножко свет уберу. Там. Смотрите, какой закат красивый. Супер. Блин. Солнышко, да, еще выглядывает классно. Да, солнышко, она прям сейчас убираю вот этот вот. Вот так вот убираешь. Видишь, нажимаешь сюда и вот убираешь вниз, тянешь. Лишний свет убирает она. Поняла? Да. Вы нам не мешаете. Все равно звук я буду отрезать, а так вы в кадр не попадаете. Ну, вот это здание все-таки хочу. Այսպիսով մի քանի կադր ուղակի լողավազանում գեղեցկուհիներից դեմքերը փակել եմ, որովհետև իրենց կարծիքները լողավազանում ցուցադրելու համար չունեմ համաձայն են թե ոչ, ամենքի դեմքին իրեն համապատասխան սմայլիկ էի գտելի միջայլոց։ Այդպես սիրելիներս, այդպես էլ մեր հաճույքները այդտեղ ավարտվեցին, շատ գեղեցիկ լավ հրաշալի օր ունեցանք, միասին հաց կերանք, սրճեցինք, հանգստացանք լավ, այդպես դիվչաչի դին было, հա, աղջիկներով։ Հիմա արդեն ասում եմ եւս մեկ օր, եւս բարի լույս, եւ սա մեր 4-րդ օրն է նկարահանումների, որը մեզ արդեն որպես ազատ օր է տրամադրված։ Դու իմ բախտը երեք որոշեցի պատուհ։ Բոլորիդ բարի լույս սիրելիներ ջան, տեսեք ես ինչ է կատարվում։ Նորից անձրև։ Тимоха, Люсик, что ты тут делаешь? Привет. Խնդրեմ, դենց եմ սիրում ես խաշկաշան անձրևը, բայց այնքան գործ ունենք այսօր դրսի հետ կապված այս դրսի մոմենտով չեմ սիրում, որպես դուրս գամ անձրևը սենց խաշկաշան գալիս է, ասենց սիրելիներ ջան։ Հատ առավոտ լուսաբար լույս ասեմ ձեզ, այս շքեղ անձրևի ներքո, խաշկաշոցի չրչապոցի ներքո, ու մազերս սենց տեսնում եք, երևի հեսա գնամ միատ սիրում նվանամ գլուխս, որ դոյի պոստեցույց տամ։ Ես սիրում եմ այդպես էքսպերիմենտներ, երես եկա, մերն եմ սրա շերսախտի։ Ու այսօր մեր նկարահանումների ավարտն է, ինչպես ասում են, ինչ որ կատարվել է սալոնում, այսօր պետք է ամփոփվի, որից հետո արդեն նորմալ ռեժիմով կաշխատենք սովորական, քիչ լույսը պակասեցնեմ, շատ ասպիտակս տալիս, արդեն նորմալ ռեժիմով կաշխատենք, բայց այս քանի օր աշխատանքները մեր, ինչպես ասում են, կգնահատվեն եւ կդիտվեն միայն նոր տարուց առաջ։ Հեռուստատեսությամբ եւ ես իհարկե ձեզ տեղյակ կպահեմ, որ իմանաք երբեք դիտում ես։ Առայժմ այսքանը չեմ ասում այսօր այսքանը, տեսեք, ինչպես միշտ ես գալիս եմ դեպի, եւ գալիս եմ իստի անջրևա նայում, ոչ չգիտերա։ Եկած կապսիրելիներ ջան։ Եվ ընթացքին կհետևեք, կտեսնենք ինչեր են կարել, ինչ են նկարահանել, ինչ է, մեզ էլ է հետաքրքիր, թե ոնց պիտի մոնտաժվի այդ ամեն ինչը, որտեղ որ ինչ խոսացել ենք, թարսած պետք է անպայման ասենք, չգիտենք, տեսնենք ինչ կլինի։ Մեզ էլ է հետաքրքիր, որովհետև ոչ մի բան մեզ չեն ասում, միայն նկարահանումներ են արվել եւ իհարկե այդ ամենը կատարվել է միայն եւ միայն մեր աշխատանքը ավելի լավ ու թեթև դարձնելու համար։
Այդպես սիրելիներս, առայժմ գնամ գլուխս լվանամ, թազա ֆորմա ենք զատաստվել, այնպես միած սիրուն ֆորմաներ այն ստվում է բոլորիս էլ կստազա, բոլորս պետք է միանման հագնվենք, ոչ թե միագույն ու ամենքն իրանց ֆորմայով, այլ բոլորս միագույն եւ միանման, բոլորիս հագուստը նույնը պետք է լինի, ինձ դա արդեն շատ դուր է գալիս, ես սիրում եմ տենց ստրոգի բաները, որ ամեն ինչ տեղն է լինում։ Տեսնենք ինչ սուրպրիզներ կունենանք առայժմ։ Բոլորիդ լավ օր եմ մաղթում, թեկուզ եւ սենք անձրևային, բայց լավ տրամադրություն։ Նենց ուրախ եմ, որ անձրև է գալիս, նենց հանգստացնում այս խեղճին։ Գիտեր խես ինձ այս պահին ես ցայներս ինձ հանգստացնում, ինձ մարդ անձրևից չի ուրախանա, բայց այսօր ոնց որ ներվերս սվանան է, հանգստանա ձայնիցը։ Երազիս իբր թե հետևորդներիցս ով էր մեր տանը չդիտեմ, ինչ որ մեկը մեր տանն էր, ամբողջ ծաղիկներս տեսա հիացա, տարա լրիվ ցույց տվեցի, վերեցի տուն, ու ինչքան էի ուրախացել, հələ ասեք տենամ ով է ուզում մեր տուն գա իրար հետ նկարահանում անենք, ով կգա, ով ցանկություն ունի, ով է Մոսկվայում, գրեք մի հատ տեսնենք, նկարահանումներ անենք իրար հետ։ Նայեք, ավազ չոտկերի քշել չի լինի արդեն։ Գնացինք։ Այսպիսով սիրելիներս ճանապարհվել եմ, հիմա աշխատանքի եմ գնում, ուրեմն վերջին օրն է, որ պետք է մենք տեսնենք, թե ինչպես են ամեն ինչ փոխվել, ինչ է կատարվել եւ այն ինչը որ ձեզ պետք է պատմեմ, այստեղ իհարկե չեմ պատմում, չկարծեք թե իրոք չեմ ուզում կիսվեմ ձեզ հետ, այլ ուղղակի այս պահին իրավունք չունեմ, մի քանի կադր ընդամենը մնացածը կտեղադրեմ հետո, երբ որ արդեն կարելի կլինի։ Այդպես սիրելիներս, դիտում եք տեսանյութը մինչև վերջ, քանի որ ուրիշ օրեր եմ նկարահանել, միայն այդ օրերը չեն, ինչպես միշտ իմ հերթական վլոգն է, իմ առօրյան, ինչպես տեսնում եք իմ կյանքը եւ իհարկե այն ամբողջովին կիսվում եմ ձեր հետ։ Դիտեք շարունակությունը սիրելիներս, եղեք իմ հետ եւ դեռ առջևում շատ ավելի հետաքրքիր կադրեր ունեմ։ Սիրելիներս, սա էլ այսպիսի ամփոփիչ օր էր, արդեն վերջին օրն էր, մեր կաբինետները հանձնում էին մեզ եւ չկարծեք թե չեմ ուզում ձեզ հետ ոչնչով կիսվել, այլ ուղղակի դեռ իրոք իրավունք չունեմ։ Գնում ենք տուն, արդեն շատ ուշ է, ավարտվել է ամեն ինչ եւ տեսեք թե ում եմ հայտնաբերել։ Սա Yandex.Lavka-ի դաստավկա անող սնունդ տեղափոխող ռոբոտն է, փոքրիկ այսպես սառնարաններ են հեռակառավարվող։ Մի տեսակ ոնց որ այն որ ասում է վախենալու լինի, բայց ամեն դեպքում հրաշալի է։ Գիշերվա ժամը 4-ին նոր տուն եմ հասել այդ օրը։ Ты куда собрался, куда? Вась. Բայց ժողովուրդ ինչքան լավ են, որ ասում արտանած քո տանը արդեն երեք ամբողջ օրը թե ինչքան լվացք եմ արել, մի բարձ ասեն բոլ ստեյա փռած, կողքերից է փռած։ Ես շատ իմանամ, որտեղից է փռած, այն մյուս սենյակը լրիվ լվացք է։ Մարդ այնքան տանը չի լինում իրան լվացքն անի։ Աչքերս բացել եմ, տեսեք ինչ եմ տեսել։ Ամուսնյակս իրան ճաշակին առևտուր արել եւ մալադեց լվանան կեսա ոպոք իսկս ինչ շաղեց կա Սրտիկներ ջան, սուրճ եմ դրել, որ եփվի խմենք։ Սա էլ իմ լուսաբացն է, այս խեղճի ձենից չենք կարում թե ոչ քնենք, ոչ արթուն մնանք։ Խմած հարբած եկել է նստել, բայց ես դի հայաթը նստարանին ու իրան խոսում է։ Մի խոսքով սա էլ բախտի բան է։ Համբեր ենք տեսնենք մեր օրը ոնց կլինի։ Օրս սկսված է, դուրս եմ գալիս, էլի գնամ աշխատանքի, հույս ունենամ լավ օր կունենանք։ Ինչպես ասում են, Աստվածեղը պահի նման անպատասխանատու վերաբերմունքից սեփական անձի նկատմամբ։ Իբր ինչ են հասկանում շատ խմելով։ Ես չեմ դատում, բայց դուք դատեք։ Սիրելիներս, արդեն դուրս եմ եկել, գնում եմ աշխատանքի, մեր հայաթի գեղեցկությունով չէի կարող չկիսվել, տեսեք ինչ գեղեցիկ են ծաղիկներն արդեն, թազա կադրեր, թազա տեսք, թազա գույներ, նորություններ, թազա չէ նոր, շքեղություններ, անուշ բուրմունք, լավ տրամադրություն, մոռանանք ամեն վատ բան, անցնենք առաջ, գնում եմ աշխատանքի, թող ճանապարհս բարի լինի, ձեր օրն էլ հետը։ Այստեղ ես արդեն աշխատավայրում եմ եւ քանի որ ինչպես միշտ երաժշտություն կամիացրած որոշեցի, որ այսպես մեկնաբանեմ, գնանք ցուցադրեմ կակրած թարթիչների լիցքը, ահա խնդրեմ,
տեսեք, այսպիսի լամպ է, որը կախված է վերևից, բայց ունի պեդալ, որ ասենք ոտքով սխմես, լույսը վառվի, անջատվի, այսինքն ձեռքերդ պետք է լինին ազատ։ Երկու կողմից դրվում է սև գույնի պաչիները աչքերի վերևում եւ ներքևում, վերևի եւ ներքևի կոպերին, եւ վրան դրվում է նաեւ նույնպես սպիտակ սկոտչով փակցվում է այդ պատչերը, այսինքն այդ ուլտրաֆիոլետ վելուչերը չեն ճառագայթները չեն վնասում քո աչքին, բայց հպվում են կլեին, սոսնձին, որը որ շատ թեթև է ու շատ արագ ձևով ամրացնում են թարթիչները արհեստական քո բնական թարթիչներին։ Այդպես ինձ թվում է շատ ավելի որակյալ պրոցեդուրա է, որը ավելի թեթև է ուղղակի թե սոսինձը եւ թե արագ է արվում, չնայած մաստերներից բողոք եմ լսում, որ ոտքս էլ է հոգնում, հերիք չէ ձեռքս ու աչքերս են հոգնում, դա էլ ոնց որ ավելանում է, նաեւ ոտքս է հոգնում, բայց պրոցեդուրան ինքը շատ ավելի լավն է, ավելի թեթև է, ավելի բնական, քան որ մյուս սոսնձով պատրաստված, սովորական սոսնձով պատրաստված թարթիչները, չնայած որ նա էլ է շատ լավ ու շատ սիրուն, այդպես։ Ну, все равно очень прям хорошо. Держится мои вообще до сих пор идеально. Вчера мне даже комплимент сделали, спросили, где я сделала. Я говорю, у нас в салоне, приходите с удовольствием, познакомлю. Ինչ եղանակա, որ ես գալիս էի շոկ կրակարև էր։ Մի անգամից անձրև է սկսվել, հիմա էլ թրջել է, բայց շատ սիրուն, բուսականությունը կանաչ, սենց հավեսով եղանակա։ Էլ ինչպես միշտ երկինքը փակ է, նայեք, փակ է, բայց այս ռայոնի բուսականությունը դուրս գալիս է, խելքս գնում է, մենակ ես նայեք, այս պտերանման տերևները, որ ստեղ ցանում են, խելքս գնում է, գեղեցկություն է։ Եղանակները, անձրև, են տեսակ սիրուն եղանակով, դուրս եկա տնից ու հիմա չգիտեմ ես ինչ եղանակա։ Այսպես գնում ենք սրտիկներ։ Սրտոտամ տեսակ, շորել ես տակ հակել եմ, տեսել եմ շտետակ հապոչվում։ Հենց եմ սիրում, որ մի բան ես նկարում սենց, ոյ, մի անգամից կրտեց մեքենե մեջ, մի բան ես նկարում սենց կողքից երևում շուշի մեջ, օրինակ սենց, որ արհեստական տեսանյութ չէ, բնական ընթացքը երևում այս մեքենայի մեջի նկարած կադրերը շատ եմ սիրում, ես սենց առաջ կնամ, ինչ տեսնեմ, եղանակա, հավոր է, փչացապարև։ Այսպիսով սալոնից դուրս եկա, գնում եմ տուն, որ հագնվեմ, փոխվեմ, պատրաստվեմ, հիմա էլ պետք է գնամ մյուս աշխատանքիս, ձեզ լավ օր եմ մաղթում եւ շարունակում եմ վլոգս, դեռ կկիսվեմ օրվա ավարտով առայժմ սիրելիներս, չի վերջացել վլոգս եւ իհարկե կլինեն էլ ավելի հետաքրքիր կադրեր, շարունակությունը դիտեք, սիրում եմ բոլորիդ, չմոռանաք գրանցվել, ձեզ շատ եմ սիրում։ Ժողովուրդ, տեսեք մեր ծաղիկները ծաղկել է ինչքան սիրուն է։ Գույնը այս տարի вообще ուրիշ է այս ծաղիկների։ Ամեն տարի մի գույն է դառնում։ Թե ինչի է դա կապված չգիտեմ։ Հələ նայեք ինչ սիրուն են։ Ոայ, լույսը ակցվում սենց, բայց որ նայեք ինչ ընտիր է։ Անցյալ տարի ավելի քիչ էր ծաղկել, ամեն առաջի տարին մի հատիկ էր ծաղկել։ Սիրուն է, չէ՞։ Գիշերային են որ ասում, ժամը 9-ն է այստեղ, 8 քանիստ է 9, ոչ մութա, ոչ լույսա, տուն եմ եկել, գործից նենց ուրախ եմ, որ շուտ են ուղարկել, բայց ամպերը արդեն 3 օր այսինք սևակնաց, տո անձրև, բացապոլերը, տո արև, տուն եմ հասել, նենց եմ ուրախացել, չեք պատկերացնես, որ շուտ ուղարկեցին տուն, վխադնոյ օրա ժողովուրդ երևի սաղ դաչա են գնացել, մեր մոտ հաճախորդների պակաս կար են, որ ասում ուղարկեցին տուն, ուրախության շոկ չկա։ Քանի որ աշխատանքից շուտ էին բաց թողել մեզ, որոշեցինք գնանք ամուսնյակներով Հասիկոյիս մոտ գնանք իրենց հյուր, իրենց տեսնենք ինչով են զբաղված։
Գնացինք եւ իհարկե վայելեցինք իմ սրտիկից ներկայությունը, ես էլ իրեն ծննդին էին նվիրել, նայեք ինչ հավես ամանա, դուրս եկավ, նկարեցի, ձեզ հետ կիսվեցի, բայց արդեն վերջացրել ենք, տուն ենք գնում, սուրճ խմեցինք, լավ ժամանակ անցկացրեցինք, գնում ենք տուն, երեկոյան մեր տանը կհանդիպենք եւ իհարկե արդեն մեր տանն ենք, եկել եմ տուն, տեսել ամուսնյակս, տեսեք ինչ ընտիր մալինա է առել, մոր մալինա, որպեսզի չասեք խես միշտ ռուսերեն, ընտելացեք ժողովուրդ ջան, Ռուսաստանում եմ ապրում, ռուսների հետ եմ շփվում, նայեք ինչ զույգ մալինաներ ա։ Բերեք մի հատ է սուրճ տնեմ, սուրճ խմենք մեր տանը, խիղճներս հանգիստ, ու այսքանով օրս համար եմ ավարտված։ Բոլորիդ ասեմ, բարի խաղաղ գիշեր, շնորհակալ եմ, որ իմ հետ եք, հույս ունեմ հավանեցիք Թարթիժների լիցքի այդ տեսակը, մեր նկարահանումներից էլ ինչպես միշտ նորություններ ենք սպասում, դե ամեն ինչով կկիսվեմ ձեզ հետ, այն ժամանակ արդեն ավելի շատ ու մեծ ինֆորմացիա կտամ ձեզ, կտեսնեք ինչ են արել, ինչի համար են նկարահանումներ արել եւ ինչպես է սկսվել ու ավարտվել այդ ամեն ինչը։ Այդպես սիրելիներս, մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, շնորհակալ եմ միշտ, միացեք իմ էջին, կիսվեք իմ էջով, եթե ձեր համար դժվար չէ, լայքերը չմոռանաք, անցանք սուրճ եփելուն։